Արսպորտը ներկայացնում է լուրեր, բարև ձեզ։ Այսօր կայացել է ֆուտբոլի չեմպիոների լիգայի պլեյոֆ փուլի վիճակայանությունը, լիգայի գործող գավաթակիր Լիվերպուլը մրցելու է Մադրիդի Ատլետիկոյի հետ։ Թոմաս Տուխելը հանդիպելու է իր նախկին թիմին, Փարիս Սեն-Ժերմենը մրցակից է ստացել Բորուսիա Դորտմունդին, մեկ ուտում կկայանա 2012 թվականի լիգայի եզրափակչի կրկնությունը Չելսի Բավարիա։ Պլեյոֆի գլխավոր զարդը Մադրիդի Ռեալի ու Մանչեսթեր Սիթիի դիմակայությունն է լինելու, Տոտենհեմը մրցելու է Լայպցիգի հետ, Ատալանտան Վալենսիայի, Լիոնը Յուվենտուսի, իսկ հա Բարսելոնան Նապոլիի հետ։ Նախորդ գիշեր բասկետբոլի ազգային ասոցիացիայի կանոնավոր առաջնությունում կայացել են հերթական հանդիպումները։ Լոս Անջելես Լեյքերսը շարունակում է հաղթարշավը, այս անգամ արևմտյան կոնֆերենցիայի առաջատարները հաղթել են Ատլանտա Հոքսին։ Գրանցվել է 101-96 հաշիվը, Լեբրոն Ջեյմսը 32 միավորով հանդիպան ամենաարդյունավետ խաղացողն է ճանաչվել։ Ի դեպ, Լեբրոն Ջեյմսն ու Անտոնի Դեվիսը NBA-ի նոր ռեկորդ են սահմանել մրցաշրջանի արտակնա մեկնարկային 15 խաղերում, Լեբրոնը վաստակել է 403 միավոր, իսկ Դեվիսը 401։ Սա NBA-ի պատմության առաջին դեպքն է, երբ նույն թիմի երկու խաղացողներ արտակնա մեկնարկային 15 խաղերում 400-ից ավել միավոր են վաստակում։ Մյուս լուրերին կարող եք ծանոթանալ armsport.am կայքում, հաջողություն։